Կարմիրյան Հայաստանի պետական հեռուստական ջրհերթական թողարկումն է Փարեպցիզի։ Քվեարկեցի Կարմիրյան Հայաստանի խորհրդանի աբագերի փոխանելու ցուցակը։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Էդգար Փաղումյան։ Արևմտյան Հայաստանին հայրուն հացիչոր։ Արցախի ներգաղթիչներուն թույլ չեն տվել մասնակցի Մակին փախստականերուն ֆորումը։ Փակուն շուտով կպատասխանե խաղաղության պայմանակին շուրջ Հայաստանի մեկնաբանություններուն։ Ամերիկայի միացյալ նահանգները կհավատակերիները փոխանակում են ԵԹԿ Հայաստանի և Փակու միջև խաղաղության հնարավորությանը։ Հոդանի միջնադարան ամրոցը գտնված հայերեն արձանագրությունները վերաբերյալ նոր մանրամասներ։ 2023 թվական օրենսդրականությունը Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդանի ընտրական հանձնաժողովը ստորև կներկայացնի Արևմտյան Հայաստանի խորհրդանի 2023 թվական օրենսդրականությունների թեկնածուներուն պաշտոնական ցուցակը։ Հրավիրված եք մասնակցելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության ապակա խորհրդանի ընտրությանը, ընդամենը պետք է լրացնել հարցվածքը և քվեարկել։ Ձեր ընտրության կողմ դեմ կամ ես ձեռն բահեմ վավերացումը և բաշշաճ կերպով լրացված ցևը կգադարվի սեղմելով ուղարկելի վերջնական ստեղնին վրա։ Սա ցուցակ են կրնա քվեարկել միայն կողմ թեմ կամ ձեռն բաց հանգացած այլ ընտրություն ամավրեք ճանաչվի։ Սա պայմաններուն դու կբաշխպանեք կամ կմերժեք Արևմտյան Հայաստանի խորհրդանին ապագա երես փոխաներուն ստորև նշված ցուցակը։ Քվեարկության ցևը բաց կլա 2023 թվական թեկտեմբեր 8-ին ժամը 08:00-ին մինչև 2023 թվական թեկտեմբեր 15 ժամը 24:00-ին վերջնաժամկետը։ Էդգար Բաղումյան ծնած է 2002 թվական մարտի 10-ին Քաղաք Մասիս, 2007 թվականին հաջողել է Քաղաք Մասիսին երկրորդ հիմնական դպրոց։ Դպրոցն ավարտել են ԵԹԿ ընդունվել է Մասիս Քաղաքին գյուղատնտեսական քոլեջ և ստացել մենեջմենթին որակավորում։ 2020 թվական հուլիս 10-ին զորակոչվել է Փանակ և ծառայել Արցախին Ստեփանակերտի Հայկազով զորամասը որպես հաշվարգին վարորդ։ Առաջին օրը վնե մասնակցել է 44-օրյա պատերազմի և հմտորեն գադարիլ արչև թրված մարտական խնդիրները, մասնակցել է հադրութի, վարանդայի և ճարտարին համարմղված մարտական գործողություններուն։ Ընդհանրապես 2 ամսվա ծառայողը Էդգարը և լինելով վարորդին պաշտոնը մարտական գործողություններ ժամանակ ցուցաբերել է արություն և խիզախություն։ 32-րդ տևած մարտական գործողությունների ընթացքը մինչև իր կյանքին վերջերը օպերները շարքային Բաղումյան բարեխղճորեն և բարձր բարձքին զգացումով կատարել էր պարտականությունները։ Էդգար Բաղումյանը զոհվել է հոկտեմբեր 28-ին Նաղավալի կոչվող տեղանքը հակառակորդների դանու կողմեն արձակված արկին պայթուն է, հետ մահով բարգեւատրվել է արիության մեդալով։ Բրեստ-Լիտովսկին պայմանագրին ստորագրում են ԵԹԿ, Անդրկովկասին իշխանությունը կհայտնի մի դժվարին խնդրին առջև, ճանաչել այդ պայմանագիրը, թե ոչ։ Պայմանագրի ստորագրում են ամիջապես ԵԹԿ Հովկասյան ռազմաճակատը, թուրքական փանակի հրամանատար Վեհի Փերագիր կուղարկել Հովկասյան զորքերի հրամանատար Լեբեդինսկոն պահանջելով հնարավորինս կարժամկետներ ազատիլ կասեն Արդահանի և Փաթումիի նահանգները։ Մեկ էլ հեռաքիրով Վեհի Լեբեդինսկոն կհայտներ, թե իբր թե հայերը կշարունակեն բռնությունները կայանի շրջանի մահմեդական բնակչության հանդեպ, ինչին պատճառը իրենք թուրքերը ստիպված են ամիջապես միջոցներ ձեռք առնել հիշալվային աստակրելուն համար։ Հայերի իբրև թե գործած բռնություններն ընդամենը առիթ են գարին զուգահեռ սկսելուն համար 1918 թվական փետրվար 23-ին Տրաբիզոնեի մեկներ Անդրկովկասյան իշխանությունները ու պատգամախոսները, ստանալով Կարսը, Փաթումի և Արդահանը դատարկելու թուրքական պահանջ Անդրկովկասյան Սեյմի և Ղարավարության նախաքահներ Չխեիձեի և Գեգեչկոյինի անունեն հրագիր կուղարկի Վեհիբին, որտեղ հարցում կա վեր թե պետք է արդյոք քննել հիշյալ շրջանել դատարկելու խնդիրը և միթե թուրքած Ղարավարությունը չի ցանկանա հաշտության փառակցությունները սկսել Անդրկովկասին հետ։ 1918 թվական փետրվար 23-ին Երևան Անդրկովկասյան Սեյմ արտակագնիստ կհրավիրե և կքննարկե թուրքերուն պահանջը։ Անդրկովկասին իշխանությունների լիազորություն կամ լեգիտիմությունը չունեին խոսել Արևմտյան Հայաստանին հայերուն անուն է, Թուրքիայում հետ փանակցելու Գարսի, Փաթումի և Արդահանի շրջաններու ապակային շուրջ, որտեղ բռնազավթումը կշարունակվի մինչ օրս։ Սեյմի արտակագնիստի մասին կրնակարդավեր Ծնամինյա TV-ին գայքը։ Ժնև կընթանա միջազգային ազգերու կազմակերպության փախստականների միջազգային ֆորումը, մեր դեղեկություններով համաժողովին պետք է մասնակցեին նաև Արցախին հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, սակայն վերջին բանին անոնց մերժերեն վիզա դրամադրել։ Արցախին հանրապետության հադուտ քաղաքին քաղաքապետ Վահան Սավադյան հայտնել է, որ թեկտեմբեր 11-ին դեսպանատունը մերժերեց ինքը վիզա դրամադրել։ Անոր դեղեկացման համաժողովի մասնակցող հայկական պատվիրակության մեջ Արցախի ներկայացուցիչներ չկան։ Չեմ գրնարսել, թե ինչ պատճառով են ինձ մերժեր, չեմ գրնասել նաև որոշումը քաղաքական, թե այլ պատճառներով է կայացվել։ Դեռ ոչինչ պարզ չէ, Հայաստանի արտաքին գործերի նախարարը նույնպես որևէ պարզաբանում չի տվել, բայց այս ամենը շատ դարօրինակ է։ Նկատում ենալով, որ ուղևորությունը քորսնական է, նպատակ ուներ աշխարհին ներկայացնել փախստականներու աթիվը իրավական խնդիրները, սա ավելի տարօրինակ թվա։
Փակումը ժամանակ միած կպատասխանա երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի նախագծին վերաբերյալ Երևանի մեկնաբանություններուն։ Այդ մասին ապա գործակալության փոխանցմամբ հայտնել է Փակվի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը։ Եվ Փակուն եւ Անկարան կգարձեն, որ Դադաշրջանի հարևանները պետք է խաղաղ ապրեն։ Մենք ակնկալենք, որ Հայաստանը ակցեռնարկի հաջորդ քայլերը, ելնելով նման մոտեցում են, ասել է Բայրամովը։ Սեպտեմբեր 6-ին Փակուի ղեկավար Իլամալիևը Հայաստանի իշխանություններու մեղադրեց խաղաղության փաստաթուղթին վրա աշխատանքի ցկցկման մեջ։ Անոր խոսքով խաղաղության պայմանագիրը արևելագույնը 6-7 էջանոց փաստաթուղթ է, որը կներառի 20-ից պակաս հոդված։ Անոր խոսքով Հայաստանի 79 պահանջեց ադրբեջանական կողմի մեկնաբանություններուն պատասխանելուն համար։ Փակվի նախագահը նշել է, որ ընդհանուր առմամբ Փակվի եւ Երևանի միջև տեղի ունեցել խաղաղության պայմանագրի նախագծին վերաբերյալ մեկնաբանություններու շուրջ 5-6 փոխանակում, իսկ վերջին անգամ ադրբեջանական կողմի վերջին մեկնաբանությունն ուղարկել էր սեպտեմբեր 11-ին։ Հաջորդ օրը ավելան Հայաստան հայտարարեց, որ պատասխանել է ադրբեջանական կողմի մեկնաբանություններուն։ Միացյալ Նահանգները կհավատա, որ ավելան Հայաստանի եւ Փակվի միջև խաղաղության հնարավոր է այն բանային ետք, երբ կողմերը փոխանակվեցին քերիներով։ Այդ մասին լրագողները հետ կայացած ճեպազրույցին ժամանակ հայտարարել Ամերիկայի Միացյալ Նահանգներում պետքարտուղարության մամուլին ծառայության ղեկավար Մեթյու Միլլերը։ Մենք ողջունենք հայ- ադրբեջանցի ղերեվարված քաղաքացիներուն վերադարձը, որը տեղի ունեցել սեպտեմբեր 13-ին, ինչպես նաև տեղեկություններուն այն մասին, որ կողմերը կքննարկեն վստահության համապատասխան ուղղված լրացուցիչ միջոցներ։ Մենք նախկինին պես կհավատանք, որ խաղաղությունը հնարավոր է, եթե երկու կողմերն առ պատրաստ են հատոր հասնել, ասել է պետքարտուղարության ներկայացուցիչը։ Երևանի պետական համալսարանի մշակութաբանության ամփոփի վարիչ պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Համլոտ Պետրոսյանը փոխ տեկտեմբեր 13-ին գացած դասախոսության շրջանակը մարամասներ ներգրավել Հորդանի շուբակ ամրոցին հաշավախումբի հնագիտական դասություններուն արդյունքը հայտնաբերված նորահայտ հայերեն արձանագրություններով վերաբերյալ։ Հորդանանի նորահայտ հայերեն արձանագրությունները խորակիրով դասախոսությունն անշար է, որ անձամբ հրավիրերը 12-րդ թվով թվագրվող ամրոցին պեղման աշխատանքներ իրականացնող Ֆլորենցիան համասարան աշխավախումբին կողմեն։ Ծանոթացել է Խաչագին 200-ից եկեղեցին փակ հայտնաբերված հայերեն արձանագրություններով երկու սալաքարերուն ստացել հայտնաբերման հանգամանքները։ Համլետ Պետրոսյանի խոսքը նշար է, որ արդեն 10 տարի են ավելի կհամագործակցել Ֆլորենցիան համասարանի միջնադար հնագիտության բաժնին հետ։ Հետազոտարանը մտածին ճանապարհի վայոցորյան հատվածը Պետրոսյանը նշար է, որ շուտով լուս կտեսնի Եղեգիս գիրքը նվիրված մոնղոլական թերապետության ժամանակաշրջանը վայոցորյան առանձնահատուկ թերակատարմանը։ Արդեն 12-րդն սկսած հատկապես Խաչագած 3-րդ աշավանքի ժամանակ շատ ինտենսիվ հարաբերությունները եղել Գիլիգյան Արքունիկի կողմեն Մահորդանյան առաջնորդ Սալահադինի մյուս կողմեն Խաչագիներու միջև։ Հայերեն արձանագրություններով Սալաքայերը գտնվել են Շուբակ ամրոցը Խաչագիներու կողմեն կառուցված եկեղեցին հարավային հատվածը կես տարածքը մաքելու ընթացքը։ Նախնական տվյալներով տարածքը ընդարձակերես մանոցը եղել եւ չի բացառվի, որ Սալաքայերը գծակենատոր ինչ որ գառույց են։ Լերու ավարտին կունգդի գերաշտական կատարում։ Մացեք բարյավ։ Արարատ մեզ ուշտանից, հաղթանակները պանցալի, հոգու խորքում անձայնալիս, դարդու ցավեն անցյալի։ Չէ որ նույն է այստեղի չել, հայնը բեր է այս հողի, ով աշխարին փորձի ստել, կդրենք լեզուն սրովի։ Չէ որ նույն է այստեղի չել, հայնը դեր է այս հողի, ով աշխարին փորձի ստել, կդրենք լեզուն սրովի։